Տեր-Պետրոսյանը, Արշակ Զաքարյանը, Ազգային գվարդիայի հիմնադիր եւ երրորդ ուժ քաղաքացիական նախաձեռնության անդամ կամ նախաձեռնողներից մեկը։ Պարոն Զաքարյան, 3 ուշ երեկոյան հրապարակման հանդես եկավ առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը, մասնավորապես անդրադարձել էր Վազգեն Մանուկյանի առաջ քաշած 3 կետերին, երկուսը մերժելով, մեկը ընդունելով եւ անելով հետեւյալ առաջարկը։ Հետևություն է անում Լևոն Տեր-Պետրոսյանը, ուստի թե պետության, թե ժողովրդի, թե նաեւ անձամբ վարչապետի շահերից բխող միակ երգը իմ կարծիքով վերջինիս անհապաղ եւ ինքնական հրաժարականն է եւ ազգային ժողովի կողմից անձեռնմխելիության իրավական երաշխիքների ապահովմամբ նրա թեկուզ ժամանակավոր ապաստանումն արտերկրում։ Այդ պարագայում վարչապետի պարտականությունը պետք է դրվի անկուսակցական փոխվարչապետի վրա, որն իր չեսօգության հանգամանքով ունակ է ապահովել արդար ընտրություններ։ Խնդրեմ ձեր կարծիքը։ Մոտավորապես այն է, որ պետք է միջանցք տալ, Նիկոլ Փաշինյանին գնա երկրից, ժամանակավոր, այսպեսի ակնարկել է անում, գուցե ինչ-որ մի փոլ, որտեղ աղ է տալիբան վիճակ է, երկիրը պետությանը ուր է հասցրել Նիկոլ Փաշինյանը հայտնի է, եւ կազմակերպել անկուսակցական փոխվարչապետով ընտրություններ։ Ռեալը իրատեսականը ինչ է կարծում, սա քննարկվել է Նիկոլ Փաշինյանի հետ թե ոչ, եւ հետեւելով Նիկոլ Փաշինյանի հայտարարություններին, գործողություններին կարող եք նման հետևություն անել, որ Նիկոլ Փաշինյանը պատրաստ է հրաժարական տալ կամ պատրաստ է հեռանալ։ Լևոն Տեր-Պետրոսյանի դիվանագիտության մեջ նրա հմտություններին կասկածողներ կարծում եմ աշխարհում գոյություն չունի, բայց ցավոք սրտի նա դա իմ կարծիքն է անձնական, երբեք չի օգտագործել հայանպաստ որևէ հայտարարություն կամ գործողություն անելու համար։ Ես նրա գործողությունները եւ նրա գործունեությունը ընդհանրապես հայատյաց եմ համարում եւ այստեղ իր ուրեմն քաղաքական որդու իր ձևավորած, իր սարքած Նիկոլ Փաշինյանի բերելով իր դիվական ծրագիրը Արցախի հանձնելու իրականացնելուց հետո բայց այստեղ Նիկոլ Փաշինյանը գերազանցից իր գերազանց չէ, դա ուրեմն լավն է ուսուցիչ է, որ գերազանցում, այդպես ուրեմն եւ նա պարզա որ իր ուսանողի համար հիմա ճանապարհ է մարգման գալիս փրկելու համար։ Դա իմ անձնական կարծիքն է եւ իհարկե նա պետք է փորձի փրկել, բայց իրականում նաեւ Լևոն Տեր-Պետրոսյանին ճանաչելով ես կարծում եմ նա ընդհակառակը հերթական անգամ ուզում է փուռը տալ, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը ինչու՞։ Հենց ինքը մենակ այդ հայտարարությունը անելով ստիպում է մեզ, որպեսզի ամեն ինչ անենք, որ նրան ուրեմն միջանց չբացվի։ Բայց կարծես թե այդ ճանապարհ չի մնում, պարոն Զաքարյան։ Դուք փորձեցիք 17 ուժերը փորձեցիք, շարժումը փորձեց, չի ստացվում, հետեւաբար բա ինչ անենք, այս մարդու ամեն օրվա մնալը աղետի վերածած։ Վատ են փորձում, վատ են անում, քիչ են անում, դրա համար էլ չի ստացվում։ Լավ փորձեցիք, լավ արեցիք, բայց մեկ չստացվեց։ Ուրեմն մենք էլ լավ չենք փորձել, պետք է ավելի տղամարդավարի, ավելի ձիգ, ավելի պին, ավելի, այսպես ասած, հուշկ ու ճնշում լինի, որպեսզի կարողանանք հասնել մեր նպատակին։ Իսկ հիմա մի քիչ դարը փոխվել է, մարդիկ ավելի մորթապաշտ են դարվել։ Դրա համար դժվար է ասենք մի 10-15 հոգի կարգին տղեկ որպեսզի լինեն, որը պետության համար պատրաստ են նույնիսկ մի քիչ էլ ծեծ ուտելու կամ նման բաների։ Շատ դժվար է, ասեմ ձեզ։ Դրա համար էլ չի ստացվում։ Բոլորը աշխատում են, եթե տեսնեք բոլորը ասում են, «Ախի չեք անում, էս ինչ եք անում»։ Մեկը չկա սենց անի, ասողներն էլ տղամարդիկ են։ Հիմա էլ եթե որտեղ ես այդ մի քիչ կակտիվանա կգրեն, երբ է գործողություն անելու, ինչի չեք անելու, թե երբ որ գործողության ես գաչում, գնում ես տեսնում ես 50 հոգի են, ասենք ամբողջ Հայաստանի բանով ինչա մասշտաբով։ Դե տեսնում եք, դա չի ստացվում, լույս այստեղ ճշմարտ։ Չէ, ուրեմն լավ անողներ չկան։ Այդ թվում նաև ես, ուրեմն լավ անողներ չկան։ Պետք է ամեն ինչում մեղադրեց նաև առաջին հերթին քեզ։ Ինչ է չես անում, որ չի ստացվում, թե չստացող բան չկա։ Չկա չստացող բան։ Ես կարծում եմ, որ ուղղակի կարգին փորձ չի արվում, որ փորձ անենք, այնտեղ ես դիմացը ոչինչ չեմ տեսնում, ուժ չեմ տեսնում ես դիմացը։ Ես լուրջ ուժ չեմ տեսնում դիմացը։ Ես ասել եմ, իր ամբողջ հենարանը մեր հանդուրժողականությունն է, մեր համբերատարությունն է։ Ասում են երկիրը ցնցումների չգնա, ասենք սրանից ուժեղ ցնցում երկրի համար։ Երևի 12 բալանոց երկաշարժը sense ցնցում չաներ, որ երկրի կեսը կորցնես, 5000 հոգի մահանան, այն էլ ընտրովի սերունդը, սերուցքը։
Դե հիմա 10000-ը թողապացության, ասենք 10000, ցավոք սրտի չեմ ուզում։ Ես չեմ ուզում, լեզուս չի պատտվում, հասկանում եք, ոչ թե չեմ հավատում, բայց լեզուս չի պատտվում այդ թիվը ասել։ Ասենք դրանից եկող ինչ ցնցում է պետք, որ 15000 վիրավոր, 300 գերի անհայտ կորածներ։ Ասենք դրա այնքան ցնցում ենք պատկերացնում, ասում են առանց ցնցումների։ Այդ ցնցումները սա։ Երկիրը քանդվել է, տնտեսությունը չկա, մարդիկ տունը չեն կարող քնեն, չեն կարող արթնանան, չեն կարող հաց ուտել, ժպիտներս գողացել են մեզնից։ Այդ մեր ժպիտը գողացողը պետքա պատասխան տա։ Ես չեմ կարող լիաթոք ուրախանամ ոչ ծնունդին երեխայի, ոչ մի բանին, այդ ամեն ինչ ինձից տարել են։ Ինչ ցնցումի մասին են խոսում։ Այդ որ ցնցումից են վախենում։ Երկաշարժ եղավ։ Մի հատ լավ տես ցնցեց, բայց այդ սուպեր կլեով է կպցրած այդ աթոռին։ Մենք պետք է մի բան անենք, առանց ցնցումս ո՞րն է։ Հիմա ասենք թե այնտեղ Ալիևն էր նստած։ Մենք էլի նույնն ենք անում։ Երևի Ալիևը այսքան վատություն չաներ հայությանը։ Լուրջ եմ ասում, Ալիևը այսքան չէր պատկերացնում, որ հնարավոր է մենք հանդուրժող լինենք, որ մենք տանենք, որ մենք համաձայնվենք, որ մենք 4 ամիս ապրենք գլուխներս կախ, երբ որ երկիրը վաճառողը դեռ դեյուրե, հա։ Եվ մի օրակարգել, ինչպես տեսնում եք, օրակարգել ինքն է թելադրում։ Անկախ նրանից կստացի թե չի, եթե չստացվի, դուք կողմ եք այս թեզին, որ միջանց բացել եւ այս դավաճան, ասենք, ապիկարսրիկան գնա այստեղից։ Ոչ, ես կողմ եմ, որ ինքը դատվի եւ ամեն ինչ թողապացուցի, որ ինքը անմեղ է եղել, ես այդ խոնարհվել ներողություն խնդրեմ, բայց պետք է ինքը դատվի, ինչ միջանց։ Գնա հիմա Բահամասներում կայֆաբա տնի, որ ասենք 5000 հոգի սպանել է երկիրս վաճառել, դա։ Այլ է մեր վրա, հիմա իր կաբինետից։ Հիմա արդեն իրանք զվարճանում են։ Նույն Լևոն Տեր-Պետրոսյանը խոսալուց երևի ստեղծեց բանը, տեսակ այ ոչ մի թիզականներ, մեզ ատում են, չէ, ոչ մի թիզականներ են մեզ ասում։ Նույն Սերժ Սարգսյանն էլ իր կարծիքը մեր մասին հայտնեց, որ մեզ չի սիրում։ Ոչ մի թիզականներին շատերը չեն սիրում, որովհետև քիչ են այդ մարդիկ, որոնք որ դուք պատկերացնում եք որևէ երկրում, որ մարդիկ որ ասում են, չէ, Շուշին, հա, Շուշին Ադրբեջանն է, ինչ ա եղել, բան, դուք պատկերացնեիք, ասենք, սրանից մի 5 տարի առաջ, որ նման արտահայտություն անողը կարա հանգիստ գնա տուն, քնի, հարևանները ճանաչում են, ասում են, էսի Սուսիկն է, որ կարծում է, որ այս Սուսիկը կարծում է, որ ինքը բան է, ինչ է, Ադրբեջան, հա, ադրբեջանական է, ու ինքը հանգիստ գնում է տուն դուրս է գալի։ Դուք պատկերացնում եք Ադրբեջանում մեկ է 30 տարվա մեջ մի հատ փորձել ասել դե Ղարաբաղում հայեր են ապրում, միգուցե բարի վրա խփած կլինեին դրա։ Միգուցե բարի վրա չէին թողի շարունակել։ Իսկ մեր մոտ ասում են տեղից եկող Ադրբեջանա, այս բաղ չէ ուզում քարվաճառը, հա, գնացե գրավել էիք Ադրբեջանի։ Ու այդ մարդիկ հանգիստ քայլում են, խանութ են գնում, հա, հայերեն են խոսում, լեզուները կտրող չկա։ Եվ դրա համար էլ մեզ ինչ ասես հասնում է։ Մեզ հասնում է, տենց է դուրս գալիս։ Եթե մենք դա հանդուրժում ենք, որ մեզ հասնում է։ Ինչ որ մեկն էլ որ փորձում է ինչ որ մի բան անել, անմիջապես, քանի որ մեր մոտ այդ առաջ մենք գլուխ ենք գովում, հա, բանակում դուրսը, որ մենք ռուսերեն բառ օգտագործում, հայերը սպայկա են։ Մեկը մյուսին պաշտպանում։ Հիմա չես զգացել, որ եթե հայտնի, ասենք, կուսակցական չես, եթե ինչ որ մի հայտնի բանից չես, դու ուզում ես ինչ ուզում ես արա։ Ասենք քանի հոգի եք տեսել դատարաններում գնան, թեկուզ այդ մի փոքր փորձած տղեկի համար կանգնեն, հո։ Եթե հայտնի մարդը լիքը մարդ է գնում, օ, ազատություն, Վալոդին։ Իսկ եթե հայտնի Բայց պարոն Իսագուլյանն էլ կարծեմ բավականին հայտնի մարդ է, դուք հայտնի մարդ եք, չէ։ Դե համար մենք գնում ենք Իսագուլյան, դե հայտնի նկատի ունենք կոնկրետ կուսակցական պետք է գործիչ։ Կուսակցական, այդպես ասեք, թե չէ հայտնիության ոնց որ չափենք, էլի հայտնի մարդիկ են կուսակցության առաջնորդներ չեղավ։ Ես իմ հարցը ավարտեմ, պարոն Զաքարյան, հիմա դուք կարծում եք, որ սա համաձայնեցված կամ պայմանավորված է Նիկոլ Փաշինյանի հետ, որ այսպեսի բան ասեց Լևոն Տեր-Պետրոսյանը, թե ինչ որ իմաստով սրբագրում է իրեն Լևոն Տեր-Պետրոսյանը նախորդ հայտարարության մեջ, որ այ պետք չի զինվորականները, չգիտեմ, այսպես սխալ է, դա ռազմական հեղաշրջում է, այլ տիպի հայտարարություններ արեց, գուցե հասկացա, որ սխալ է թույլ տվել։ Ուրեմն Լևոն Տեր-Պետրոսյանի օրոք իմ ընտանիքը այնպիսի ռեպրեսիաների է ենթարկվել, սխալ մարդու եք հարցնում։ Այդ անձի մասին որ խոսում եք, ես դրական բան չեմ կարող։ Ինքը ոչ մեկի հետ չի պայմանավորվում։ Ինքը որոշող է։ Ինքը ոչ մեկի հետ չի պայմանավորվում, ինքը ասող է։ Ինքը ասում է, անում են, ասենք Նիկոլ Փաշինյանն է, մյուսը, ինքը ասում է, նրանք էլ անում են։
ասենք Հիմա չհասկացանք Նիկոլ Փաշինյանի ասողը Ալիևն է, Էրդողանն է, թե Լևոն Տեր-Պետրոսյանն Էդի է։ սա բոլորը նույն Նույնն է։ խմբակցության մասին եք խոսում դուք։ Հա։ Դուք նույն խմբավորման մասին եք խոսում, ասենք հիմա կարող է նա ասի կամ նա ասի կամ նա ասի, ինչ տարբերություն։ Շատ լավ, այս հարցեր կապված, հա, այս թեմայի հետ է կապված թե այլ թեմայի հետ։ Խնդրեմ։ Պարզապես ռուսերեն բառը, որով տեղոզիկ, ասում են հայերը սպայկա է։ Հիմա սպայկա լսելով ինչ եք մտածում։ Սա սառնարաններ, որտեղ մեր երեխեքի դիակներն են, այդ եք ուզում, հա, որ ասի։ Հա, Իդեպ այդ նույն սպայկան է, ասենք իմ Մարնոր Սարսորանց, հա, որ այդ կինը ով էր, այդ նախարարը, այդ ջայլ աղջիկը, որ ասեց, այո, սառնարաններում դիակներ են բան։ Ով էր։ Կարծեմ առողջապահության նախարարն է, կին է իման։ Ես իրանց չեմ կարող լսեմ, դրա համար չեմ տեսա։ Որ ինքը sense հանգիստ ասում, այո, այնտեղ սառնարաններն են, մեր դիակներն են, ոնց որ Բելարուսիայից վերած խոզի մսի մասին խոսա, էլի, ինձ հանգիստ են խոսում։ Տեսեցնացել դուք մոռացաք, որ ամիսներով թաքցրեցին նախ ամբողջ պատերազմի ընթացքում մեկ ամիս շարունակ 44 օր թաքցնում էին, որ այդպիսի բան կա։ Հետո երբ որ բացահայտեց, որ սառնարանների մեջ են պահում, հա, այդտեղ ինձ ամենաշատը բարկացեց, որ ինքը ասեց գլուխ գովալով ու մունաթով ասեց երկրորդ DNT-ի ապարատն ենք բերել, այսինքն մի քիչ արագացեն, էլի, այսինքն ու եթե մի բանը տևելու էր մի ամիս, հիմա կտևի ասենք 15 օր, մի հոգու գտնել է։ Հա, նենց ադալժենի է, էլի ռուսերենի բառօգտագործեմ, ու չի ամաչում, այսօր ոստիկաններին, այսօր գոռում են ոստիկանը մերն է, ոչ մի ոստիկանել մերը չի։ Այն որ պահում են այս դավաճանին, ո՞նց կարող մերելն են։ Ասենք այդ նույնը ոնց որ հիմա Ալիևին պաշտպանող իր ազգային գվարդիանը կամ ով է, ասենք մերն է, ինչ տարբերություն։ Հիմա այդ մարդկանց այդքան փող են ծախսում, չէ՞, որ պարզը չէ, միլիոններ է ծախսում այդքան ամեն օրվա իրենց շարժը 30-ից 40 ու մի հատ DNT ապարատ ավել բերելը մեր աչքն է կողում այդ աղջիկը։ Ասում են այն ծնողներ, հարազատները, որ ասում են, եթե դուք ասենք ինչ որ մի մասուն կա, տալիս են, ասում են ձեր երեխային է։ Նրանք ովքեր որ ասում են մենք լրացուցիչ DNK պիտի անցկացնենք, ընդունենք Ռուսաստանում կամ Վրաստանում, այդ ծնողներին չեն տալիս։ Այսինքն այնքան խարդախ ու սուտ բաներ կա այստեղ, այդ մարդկանցից վախենում են, էլի, վախ չեն։ Իսկ հասկացում եք այդ խարդախության վրա։ Ես սպայկայի հետ կապված։ Ուղղակի դա այնքան նուրբ թեմա է, մարդ չի ուզում նույնիսկ։ Այո, չի ուզում խոսել։ Սպայկայի հետ կապված շատ հետաքրքիր բան է, չէ՞, սպայկա ընկերություն, որ ընտրությունն է, իշխանապողության ժամանակ ճանապարհ են փակում սպայկայի մեքենաները։ Հետո պարզում է Նիկոլ Փաշինյանը գալիս է իշխանության, ինչ որ բան են փորձում կիսել, լավ չեն կիսում, սպայկայի ղեկավարին փակեցին, հիշում եք։ Հետո պարզում է սպայկայի մեքենաներում պահում են մեր երեխաների դիակները։ Գախնի ինչ որ 10 մեքենայի մեջ։ Ասում են։ Հետո դրանից հետ ասում են, չէ, բնակ չեն թաքցել, չեն բանը։ Չէ, որտեղ այդ կինը ասես սպայկային չի, բայց սառնանը։ Հետո դրանից հետո տեսնում եք այս դավաճան տականքը հանրահավաքի անում Նիկոլը, մենք տեսնում ենք, որ այդ հանրահավաքի գալիս է սպայկայի Տերը բացահայտվեցի, որ սպայկայի աշխատողները գալիս են այդ։ Մի հատ շատ հետաքրքիր կամպանիա է, չէ՞, սպայկան։ Տեսեք, Անջարա ջան, ինձ ասեք այն ուրեմն այն որ ասում են տալաջի են, չէ՞։ Այդ ընկերություններից մեկի անունը ասեք, որ էլ չի աշխատում հիմա ու նույն ձև չի աշխատում, ոնց որ կամ ավելի լավ չի աշխատում։ Դե դրան ավելացել է Նիկոլ Փաշինյանի Վանա Հակոբյանի ֆոնդը, օրինակ 9 միլիոն Չէ, ես անհետացել է հայկական ձեռնակատարների մասին եմ խոսում։ Կես ժամանցածքում անհետացել է 9 միլիոնը, փնտրում են ոչ։ Ես խոսում եմ ձեր ասած ձեռնակատարների մասին։ Ես իմ ուր է փոխանցել չկա։ Ձեռնակատերից ասեք մեկը, որ հիմա չի աշխատում։ Իրանց մոտ տենց է, վաղը հենց Նիկոլը ընկավ, նույն ձեր ասած այդ ձեռնակատերերը հայտնվելու են ու գոռալու են, իրանք ասում են մենք այն ժամանակ ասում էինք, ես Նիկոլը, սենց էս կոմեկով։ Իրանց բանն է, էությունն է այդպեսին։ Այսինքն այդ դիակները այդքան պահում են, հա, այդ դա էլ չի ազդում իրանց վրա, իրանք գալիս են անգամ վերջին Դե հիմա գիտեք ինչ կա, որպես ձեռնակատեր եթե մտածեմ, իրան ասում են մեքենա տուր մեզ փողով, ինքը մեքենա տալիս է, ձրի է տալի, թե փողով է տալի, դա թող հետաքննությունը պարզի։ Այ եթե կպարզվի, որ մասնակից է այդ process-ին, այդ ժամանակ պետքա բոլորն էլ, այո, պետքա պատասխան։ Ես դրա համար եմ ասում, պիտի դատվի, ինչ միջանցք։ Ամեն ինչ պիտի բացահայտվի, վերջ-վերջո։ Տեսնում եք այդ մարդը կարճած սոսուցված, ոնց որ Թոսոսզման մնալի չի ստացվում։ Աթորով կտանենք բեր։ Բայց մյուս կողմից էլ իր ամեն օրվա մնալը դուք տեսնում եք տարածքու ճանապարհ եք, չէ՞ տալիս։ Մի հատ էլ Ալիևը հողորտում ասում է համարցակվի տեսես ճանապարհը։ Դե տեսեք, իրոք բացի մեկ է տեսար Սյունիքի վրա արցակվեց։ Տեսեք, հիմա իրանք մտածված են ընտրություններ անեն, որ Նիկոլ Փաշինյանը այդ ընտրությունները անի, ճիշտ է։ Այո։ Եթե այդ ընտրությունները եղավ եւ ընտրություններին մասնակցեցին, լեգիտիմացնելու են նորից Նիկոլ Փաշինյանը։ Այո։
միանշանակ պետք է ընտրությունները լինեն առանց Նիկոլ Փաշինյանի։ Այսինքն առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ ընտրություններ պետք է լինեն, որովհետև եթե այդ դա չլինի, մենք պիտի համարենք, որ ամբողջ ընդդիմությունը, ամբողջ ընդդիմական դաշտը պարտվեց։ Այսինքն գնացին իրար ժողովուրդը։ Ով այդ հայ ժողովուրդը թե ազգը։ Դե արդեն չգիտեմ։ Հա, տարբերություն կա էլի։ Ժողովուրդը Ընտրությունների ժամկետներ են նշվում տարբեր, մինչև հունիս եւ աշուն։ դուք պատկերացնում եք ընտրություններ շատ արագ, այսինքն այդ ժամանակավոր կառավարությանը մենք ինչի ենք համաձայնվել, չլինելով 17-ի մաս, չկազմելով 17-ի որևէ մաս, մենք համաձայնվել ենք ժամանակավոր կառավարությանը ինչի համար։ Եվ այս նոր նախաձեռնությունը, երրորդ ուժ նախաձեռնությունը նույնպես այդ ես իրանց հետ համագործակցում եմ այս պարագայում, որտեղ պետք է ժամանակ տրվի, որպեսզի ձևավորվեն նոր քաղաքական ուժեր։ Հիմա եթե գնանք ընտրության, շատ արագ, հա, գոյություն ունեցող արդեն այս 30 տարի մեզ, այսպես ասած, բանանող ուժերը նորից գնալու են ընտրության, չէ՞, ԲՀԿ, ԼՀԿ, չէ՞, ասենք, այս իմ քայլ Չեք կասկածում, չէ՞, որ իրենք շատ հաջող ձևով կարող են նորից համագործակցել Նիկոլ Փաշինյանի հետ։ Գնան խորհրդարան, դաշինք կազմեն, այսինքն չեք կասկածում։ Այսինքն ինչու կասկածեմ։ Քաղաքականությունը մի քիչ շփվեցի ես վերջերս, ես հերո եկա։ Հիմա որ շփվում եմ շատ իմ համար անընդունելի մթնոլորտ է, իմ համար անընդունելի ոլորտ է, բայց ստիպված ես, որովհետև մենք տեսանք, որ երբ որ չես զբաղվում քաղաքականությունով, այդ ասացվածքը որ կա քաղաքականությունն է քեզնով զբաղվում, շատ ցավալի մեր վրա դա անդրադարձավ։ Կորցրեցինք երկիրը։ Լուսավոր Հայաստանը կողմնա երկրն առաջինն է միակներ, ասում էր, որ ինչքան հարաբերություններ լինեն, արտահայտ այնքան լավ։ Այսինքն մտավախություն ունեին այդ ձեր մտավախությունը, որ եթե ժամանակ ձգձգվի կարողանում քաղաքական։ Տեսեք, պարոն Զաքարյան, գուցե Լուսավոր Հայաստանը այսպիսի հայտարարություն է անում, դե գիտենք, որ ամենափայլուն համագործակցողը Նիկոլ Փաշինյանի հետ Լուսավոր Հայաստանն է, այդ ամբողջ թատրոնին մենք արդեն 3 տարի է հետևում ենք դրանից առաջ էլ։ Այսպիսի դերասանական հայտարարություններ են անում, շատ լավ իմանալով, որ Նիկոլ Փաշինյանը չի գնալու այդ ընտրությունների։ Չի գնա արտահայտ, ինչքան հնարավոր է իհարկե խաբելու, ասենք հիմա կհայտարարի կասի, գիտեք, ինչքան մենք ընտրական օրենսգրքում փոփոխություն անենք, ուղարկում ենք Վենետիկի հանձնաժողով, դրա համար ժամանակ է անհրաժեշտ 2 ամիս, հետո դրանից հետո բան պետք է նախապատրաստական փուլը անցնել, ընդունենք լավ, նախնական կարող ենք պայմանավորվել հոկտեմբեր կամ նոյեմբեր, կողքից իր թատրոն փուճուրիկ, չգիտեմ ինչիկը, լուսավորիկը, այդպիսի հայտարարություն ան, իբրև թե ինքը պատրաստ է ընտրությունների, մինչդեռ բան է տալիս, ֆորա է տալիս, որ Նիկոլ Փաշինյանն այն ինչ որ ուզում է։ Կրկեսային ներկայացումը այսօր, հա, որը ունի եւ փոքր հատվածներ, ունի կլոններ, որ մտնում են ծիծաղացնում են առանքում միջև մյուս ներկայացված բանի սկսել է, մյուս համարից սկսվել է եւ այլն։ Տեսեք, այս բոլոր դեպքերը սահմանի վրա կապված են։ Կեսից որ մտնում են, զբաղացնում են, բան են անում։ Այս ամեն ինչը, այս քաոսը հենց նրա համար է, նորից եմ ասում, որպեսզի նոր լույս, նոր հույս առաջ չգա։ Այն հնով ցես պահեն իրար մեջ, այսօր մենք ոնց որ ընկերներ ենք, մենք որոշում ենք, իզդից խլեն քեզ տան, քեզից խլեն ինձ տան, իզդից խլեն քեզ տան, քեզից խլեն ինձ տան։ Այսինքն որ հանգարց չգնա երրորդին։ Իսկ ժամանակավոր կառավարությունը հենց նրա համար հարկավոր, որպեսզի ձևավորվեն նոր ուժեր, որպեսզի մի քիչ կարգուկանոն հաստատվի երկրում։ Այսինքն դու կողմ եք Վազգեն Մանուկյանը, հա։ Ինձ համար կարևոր չի Վազգեն Մանուկյանը կլինի, թե նախ Վազգեն Մանուկյանի դեպքում ինչի եմ կողմ, այդ մարդը հայտարարել է, որ ինքը չի մասնակցելու ընտրություններին, դա շատ կարևոր է, որ ժամանակավոր կառավարությունը ամբողջովին, ոչ թե մենակ Վազգեն Մանուկյանով, չմասնակցի ընտրություններին։ Եթե այդպիսի հայտարարություն անեն, շատ ավելի վստահությունը կշատանա իրաց, որ ովքեր որ ժամանակավոր կառավարության մեջ կլինեն, իրենք չմասնակցեն։ Ինչու՞, որ իրանց առաջ մի խնդիր դրված լինի։ Անկողմնակալ ընտրությունների պատրաստ են ժամանակ տրվի, որպեսզի ձևավորվի նոր մոդելներ կառավարման, նոր քաղաքական ուժեր, փոխվի մի քիչ այս կոստյումները, որ կարել են կաշվի նման, որ հագնում են։ Մենք համակարգային փոփոխության, այ երրորդ ուժը դրանով է տարբեր։ Մենք խոսում ենք համակարգային փոփոխության մասին, ոչ թե անձերի։ Մնացածը խոսում են անձերի մասին։ Տեսեք, ոչ մեկ ծրագիր չի ներկայացնում, չէ՞ ինչ են անելու։ Ասում են Նիկոդին հանենք, Պողոսին դնենք, Պողոսին հանենք, Պետրոսին դնենք, Պետրոսին հանենք, Կարապետին դնենք։ Խնդիրը Չարիքն է, Չարիքի ամեն օրը դուք տեսնում եք Հայաստանի համար չի, դե հիմա համակարգը ընդհանուր 30 տարի Անժելա ջան համակարգներ մի օր լավ, մի օր վատ։ Հիմա եթե սահմանադրությամբ առաջնորդվենք, Արմեն Սարգսյանն է ասում ենք բանը
լիազորություն ունի թե չունի, սա է նա է։ Հիմա Արմեն Սարգսյանը տեղը մի ազգային նկարագիր էր մարդ լիներ, նույն Արմեն Սարգսյանը երեք էլ ցավ, ես ասացի, Արմեն Սարգսյանը երբ որ եկավ Հայաստան, ստանձնեց նախագահի պաշտոն, ասեց, գիտեք, դուք շատ վատ եք նայել սահմանադրությունը։ Ես շատ ուշադիր ընթերցել եմ սահմանադրությունը եւ հասկացել եմ, որ այս սահմանադրության ես ունեմ բավականին շատ եւ մեծ լիազորություններ։ Հիմա որ մարդը այդպիսին է, ապազգային, ծառայամի, չգիտեմ ինչ որ բաների եւ այսպես է իրեն պահում սահմանադրությունն է մեղավոր։ Ուզում ասել Սահմանադրությունը մեղք չէ, սահմանադրությունը որ ինքը բազմաթիվ սխալներ ունի եւ շատերն ասում են որ սա տանելու է պետության կործանման, մենք այդպեսի մի փորձ ունենք առաջին հանրապետությունն ենք, հա, այդպես կործան եւ այլն, դա դուք դա ճիշտ եք ասում, բայց կա նաեւ այս հանգամանքը, չէ, որ միանշանակ անձով է պայմանավորված։ Անձերով պայմանավորված է, բայց ես նորից եմ ասում, եթե համակարգային փոփոխություն չլինի երկրում, մենք տեսանք, որ տեսեք, Նիկոլ Փաշինյանը ուրիշ բաներ խոսած, բայց եկավ մտավ այս համակարգի մեջ, շատ լավ իրան ջակուզի մեջ զգաց, չէ, փրփուրներով իր համար ու վայելում այն ինչ որ գծվեց, վերվեց, հասվեց։ Ինչ համակարգում էր նույնն էր անելու։ Ուզում եմ ասեմ, եթե համակարգային չէ, եթե Փաշինյանը հիմա տարեկան դիմություն նույն ավերածությունն անելու է, հասկացում եք։ Անժելա ջան, մենք իմպիչմենտի ինստիտուտ չունենք միջև այսօր։ Դրա համար չենք կարող այդ աթոռի վրից, ուզում ես ցնցի, ուզում ես շուտ տուր։ Որպես այդպես է գրված, մենք չունենք։ Այսինքն ո՞նց ենք մենք արել։ Աղվեսին ասում եք դու պետք է որոշես։ Դե ոչ մեկ չէր մտածում որ նա այսպեսի ուժ կգա 80-90% չգիտեմ ընտրողների կհավաքի կգնա։ Ինչի՞ չեն մտածում։ Դե այդտեղ ճիշտ եք ասում։ Տեսեք, հաջորդ հարցը դուք շատ ակտիվ շփվել եք սփյուռքահայերի հետ։ Հիմա դուք պատկերացնում եք, ասում եք նախորդ իշխանությունները այսպես այնպես։ Դուք պատկերացնում եք նախորդ իշխանությունների ժամանակ պատերազմ է ընթանում։ Պատերազմի ժամանակ համահայկական հիմնադրամի սփյուռքը գումար է ուղարկում $107 միլիոն, այս վերջին սրիկաները որոշում են, որ այդ գումարը պիտի տան աշխատավարձ կամ պիտի, չգիտեմ, պարգև։ Պատերազմի այդ գումարը սփյուռքի։ Բացի այդ, հետո հայտնաբերում են, որ $9 միլիոն ինչ որ մեկը դուրս է գրել, չկա այդ $9 միլիոն, էլի սփյուռքահայերի։ Ուրեմն ասեմ օրինակ Ռուսաստանի հայերը պարզում է, որ այնտեղ 2000-ից ինչքան որ այնտեղ զինվոր ենք ունեցել 2000 ավել զրահաբաշխուն են ուղարկել միայն Ռուսաստանից։ Մի ֆուր ուղարկել են չի ասել։ Հիմա դա վաճառել են, կորցրել, դուք հասկանում եք։ Չկա, հետը չեն գտնում։ Ազգային գվարդիայի արգերով, վրան ազգային գվարդիայի բանը խփած, մի ամբողջ մեքենա ուղարկվել է, այսինքն հանձնվել է այնտեղ պետական պետություն ներկայացուցիչների եւ մենք գաղափար չունենք ինչ ա եղել։ Այդտեղից ընդհանրապես մի արկղ պիտի մեզ տային, դա էլ չի ասել։ Ուզում եմ հարցնել, ինչու է սփյուռքը пассив։ Պասիվ չի ասել։ Սփյուռքը իրեն կոտորելով եկավ այս ապազգային տականքներին բերեց իշխանության։ Հիմա ինչի է пассив, ինչու է։ Տեսեք, ես իմ օրինակով ասեմ, հա, երբ որ ինձ պատերազմի ժամանակ զանգեցին, ասեցին գումար ենք հավաքել, էլի մերոնք, հա, ազգային գվարդիայի մեր ներկայացուցիչները Ամերիկայի Միացյալ Նահանգից մեր տղերքը, ասեցի, որ ինձ ուղարկում եք ինչ անեմ, ստեղ ոչինչ չեմ կարող անեմ, ասենք, խոտա սարա քարա, ինչ պիտի էստեղ անեմ, տարեք տվեք այդ ֆոնդին։ Տարեք տվել են Անժելա ջան։ Ասեմ ձեզ ինչ են արել հիմա։ Գնացել են այդ գումարը հետ են պահանջել եւ ստացել են։ Ստացել են։ Եվ այո, ես կոչ եմ անում։ Այո, մեր տղաները, ովքեր որ բավականին մեծ գումար տարել են հանձնել էին այդ ֆոնդին, գնացել են պահանջել են, որ իր նպատակից չի օգտագործվել եւ այդ գումարը հետ են ստացել։ Եվ ես բոլոր նրանց, ովքեր որ գտնում են իրենց խաբել են իրենց գումարները վերցել են եւ այսօրվա ոստիկաններին են վճարում, որ իրենց աթոռները պահեն, թե պարգևավճարներ են տալի նրանց, ովքեր իրենց գովերքում են, թե շիու շոյերը հացնում են մտոն ֆիդայիները ուղարկում են, որ գնան նրան ճնշեն եւ այլն, ուրեմն գնացեք ձեր գումարները հետ պահանջեք։ Մերոնք գնացել են, պահանջել են եւ հետ են ստացել։ Իմ սխալն ա եղել, ես եմ տղեկին ասել տարեք այդտեղ գումարը տվեք։ Իհարկե, ովքեր որ արձեր են տարել Չէ, իմ սխալը որ ես իրանց վստահել եմ, որ հավատացել եմ, որ ոնց կարա պատերազմի ժամանակ, ասենք պատերազմի համար նախատեսված փողը տանի պարգևավճարը։ Հա, ես չեմ պատկերացրել։ Ես պատերազմ եմ երկրում։ Ես ինչ կարա ասենք, ինչ պիտի անեի, կամ ինձ եթե գումար ուղարկեն, ինչ էի անելու։ Ես ով եմ, որ կարողանամ ինչ որ բան անեմ այդ գումարով։ Դա համար ասել եմ տարեք տվեք այնտեղ, որտեվ դա էր հայտարարված որպես կարևոր։ Ինչու են լուր, ինչու ավելի մեծ աղմուկ չեն բարձրացնում սփյուռքահայերը։ Տեսեք, բազմաթիվ զանգեր, դժգոհություն, բայց երեք մի հատ տեսանյութ էր, որ խմում էին Նիկոլի կենացը Ամերիկայում։
տեսել եք այդ կանայք որ Իսկ ինչի չեն գալիս Գոռում։ Հայաստան ապրեն, Դե այդ հարցն է, հա, ասեն գան Սյունիք Կամ Արցախում։ շորնխում տուն չկա, տանկ Կամ տոգան, Բաքվում։ Չէ, օրինակ Բաքվում։ Բաքու կգնան, Կամ չկասկածեք։ Բաքվում իրենց համար դες Բաքու կգնան։ առաջարկենք, էլի Բաքու, Շուրնու, Հադրուտ։ Դե գիտեք ինչ կա, որ ասում են հերվիս սիրելը իրանց միշտ էլ դուր է գալիս, նույն այդ հայտարարությունը հայտնի ուրեմն ջատագովները ընդ մի հատ աղջիկ կա, տեսակ, հա, աղջիկ ասեցի մի քիչ այդ բառը փչացրեցի աղջիկ բառը։ Մեկը կա, չէ, թող այստեղ ապրի, ով է իրան ասում է, որ ասում է մեր, ու ընդ գոռում են մեր վարչապետը, ինքը ձեր վարչապետը չի, ձեր վարչապետը ձեր պրեզիդենտը Բայդենն է, այն մեկինը Մակարոնն է, ես իմ ով է, գնացեք նրանց ձեր բաներին ասեք ինչա, ասեք իմ պրեզիդենտը, որտեղ նա է քո պրեզիդենտը։ Իսկ ես ով եմ ուզում ստեղ լինեմ, ինձ մի սովորացրեք ով ստեղ լինի։ Ես ստեղ եմ ապրում։ Ես ձեզից շատ հնարավորություն ունեմ դուրս ապրելու, բայց ես նախընտրում եմ իմ հայրենիքում։ Ու ես պիտի որոշեմ, ոչ թե դու գնաս այնտեղ բանում գլենդելում նստես, որոշես այստեղ ինձ ով ղեկավարի։ Դու որոշի քեզ այդտեղ ով է ղեկավարում։ Առանց դեռ մի հատ այն տրանսվեստիտին ուղարկել եք մեկ գլխին ստե պատու ասել մոտից։ Հետո էլ հետ տարեք նորից դրեք գլենդելում ինչ պաշտոններ էդի։ Ինչ Երևան գունավոր դրոշակներով ուզում եք ֆրֆրացեք ձեր, հա, գլենդելում դեպս էրան։ Շտաբի մենք առիթ չենք ունեցել պարոն Զաքարյան հանդիպել։ Շտաբի պահվածքը ինչպես եք գնահատում։ Ես արտահայտվեմ իմ պրինցիպը գիտեք, տեսեք երեկվա դեպքերն էլ այդ որ սահմանը նկարել են։ Այո, այ դա ինչ է։ Եվ նաև միանգամից հարցաստան Սյունիքի անդրադարձեք։ Ես սկզբունք ունեմ, որ բանակի մասին տեսեք այդ նույն մարդիկ, որ ինձ մեղադրում են ասում են ինչի է մենակ բանակի մասին լավը ասում, չէ՞։ Ինչի՞ չէ իր քննադատում շանթ հերոստանգերությունով։ Հիմա նրանք բոլորը գոռում են իրենց մի քիչ նուրբ արտահայտվեմ։ Կոկորտով, լավ, հա։ Կոկորտով չեն ախր գոռում, դրա համար ուզում եմ իսկական ասել, լավ, կոկորտով ասեք։ Կոկորտով գոռում են, որ չի կարելի բանակի թերությունների մասին խոսալ, այդ նույն մարդիկ։ Ես դա ասում եմ 2014 թվականից, չէ՞ որ այո, բանակի թերությունների մասին, դա ոնց որ քո երեխան, բանակը մեր երեխան է։ Բանակի թերությունների, քո երեխայի թերությունների մասին չես գնում, չի հարևանին ասում, ասենք երեխաս մատը մցնում է այս ականջից, այս ականջից հանում է, հետո էլ բերանն է դնում։ Չես ասի, չէ՞։ Փորձես տանը դու այդ հարցը լուծել։ Դա է իմ վերաբերմունքը բանակի։ Դրա համար երեկվա թեմաներով ես շատ չեմ խոսում։ Բայց երկու կողմից, տեսեք, գործազգորդ են խաղում, էլի։ Ալիևը ընդդեղից աշխարհի թուքումուրը տալիս է։ Մի հատ լրություն։ Թեկուզ այդ ջատագովները Նիկոլի։ Մի հատ պատասխան թուրքերին։ Թուրքերը ինչ ասես ասում են, ռուսների մեջից ինչ ասես ասում են, Ուկրաինայից ինչ ասես ասում են, այդ մեկը չի դուրս գալի ասի, слушай, ты про кого это, հա։ Բայց հանգարց Հայաստանում մեկը մի բան ասում է, որ Նիկոլի կողմից մեկ էլ հայտնվում են մի հատ ամբողջ բանակ, որ սկսում են հակառակն ապացուցել։ Բանով էլի ջանասիրաբար են էդի անում, գնում են հասնում են այնտեղ։ Մեկ էլ այն մյուս բանակից են սկսում ու իրար հետ սկսում են տալ։ Մենք միշտ այդ ենք եղել։ Տեսեք, իրար մորթելու համար խելքներս իրար չի։ Բայց մի հատ թուրք ես դնում դեմները, վախենում է։ Հիմա իրական բանակը որն է, ձեր ասած Նիկոլի բանակը, որ ագրեսիվ մի բան ասում հարձակում անյուսների վրա, թե իսկական այս բանակը, որը պետք է պահպանի երկրի սահմաններն ու անվտանգությունը ու sense հայտարարությունը քաշվում Նիկոլի վրա։ Տեսեք, բանակը կամավորականներով չի լինում, այսօր շատ է կամավոր, հա, կանոնավոր բանակի վերակառուցումը դա մի գործընթաց է, որ կսկսվի այս ապիկար բանակից թռած իշխանությունների հեռանալով։ Այս մարդիկ բանակից այնքան հեռու են, որ սրանց հետ խոսած բանակի մասին, դա ոնց որ այս պատի հետ հիմա խոսամ, բացատրեմ այս բանին, այս սիլ գրուպին բացատրեմ, ինչ էլ, հա։ Ոնց որ բացատրես պատին, որ բանակ արի վերակառուցենք։ Պատն է սենց հա լսում, բայց ինքը ինչ։ Չի կարելի իրանց հետ, բայց բանակը վերակառուցել շատ արագ հնարավոր է եւ կստացվի։ Ես կարծում եմ հենց իշխանությունները փոխվեց եւ եկան բանիմաց մարդիկ, որոնք գոնե բանակից գաղափարում են։ Վտանգ տեսնում եք Սյունիքի գլխին, թե ոչ համապատասխան։ Միանշանակ վտանգ տեսնում եմ ոչ միայն Սյունիքի գլխին, վտանգը ցենց հայերեն, անգլերեն, ռուսերեն վտանգը գրած, կախված է մեր գլխին էս արդեն քանի ամիս է։ Եվ ամեն րոպե կարա փլուզվի այդ առաստաղը, որը հենց ինքը տեղով այնքան ճակ կա վերևը։ Քանդվելու է գլխներից, եթե հիմա չվերանորոգենք։ Սյունիքը առաջին հերթին։ Սյունիքի այդ ճանապարհի մասին որ խոսում են, տեսեք, հետ գամ մի քիչ էլի,
Գերիներից են խոսում, չէ՞ բան, դա պատանդներ են, դրանք գերիներ չեն։ Եվ այդ պատանդներին պահում է Նիկոլը։ Ինքը դրանով մեզ խեղճացնում է, մեր ցավոտ կետն է, ինքը սխմում է մեր վերքին, հա։ Այդ տեսեք ցուցարարները դուրս եկան գերիներին չի տալի։ Իսկ իրականում այն ինքը ասում է, չէ՞, ուղիղ կապ ունի։ Ասում է Ալիև, հենց գերիներին տվեցիր, վերջ, էլ ինձ պահող չկա։ Կբերեն մեկին, որը քո ընկերը չի։ Այդ հենց այդ ծնողներին են օգտագործում, այդ խեղճ ու կրակ ծնողներին, որ իրանց երեխեքի ցավից արդեն խելակորուս են դարձել։ Իրանց են օգտագործում, չէ՞։ Չի ասում, որ քարվաճառը կովսականը չտայր, ասիր չեմ տալի, գերիներս լրիվ կտաս, ոչ թե այդ պայմանավորվածությունից հետո 62 նոր գերի տայր կովսականից։ Ճիշտ եմ ասում, թե սխալ եմ ասում։ Հիմա եկել են ասում են ցուցարարները, այս մարդը կռիվը ստորագրելուց կապիտուլյացիան ստորագրելուց հետո գերի է տվել, մարդկանց գերի է հանձնել, եկին ասում են ցուցարարները, չեն գնում ասում, այդ տղա ինչի տվեցի։ Տարածքը գերիների հետ մարդկանց հետ է հանձնել, դա էլ արեն, խաբելա չէ։ Ինչու է ինքը այն երկու թուրքին ինչի բախտից հանեց տարաշուտ հանեց։ Այո, մարդասպաների ահաբեկիչների տարածքը հրադադարից հետո կապիտուլյացիոն փաստաթուղթը ստորագրելուց հետո հանձնել է տարածք մարդկանցով։ Բոլորի դիմաց ինքն է։ Լարիսա Ալավերդյանը մեռավ դրա մասին խոսում։ Գնաց Պուտինի մոտ ասեց, որ գնում եմ գերիների հարցը։ Իսկ երևի չեն թողել խոսա։ Ասել դուստեր եկել ես մի հատ բան ստորագրես գնաց ձենդ կտրի դստի տեղը։ Որ վերկացավ ասեց, որ ես գերիների հարցը չկարեցա լուծել։ Հենց այդտեղ պետք է ինքը հրաժարական Այս թշվառությունից Հենց այդտեղ մենակ այդ հայտարարությունը, որ ես գնում եմ գերիների հարցը լուծել, ու գնաց հաջորդ հայտարարությունը ես չկարողացա գերիների հարցը լուծեմ, այսինքն ինքը ուրիշ ոչ մի հարցով չէր գնացել։ Գնացել ընդ մեխի գլուխ։ Մի հատ բան էլեկտրական ստորագրություն գնաց, ստորագրեց եկավ ինչ որ իրան ասեցին։ Այդտեղ պետք է արդեն հրաժարականը գտել, բայց մենք խոսում ենք պատիվ ունեցող մարդու մասին։ Մենք խոսում ենք թասիվ ունեցող մարդու մասին, որը որ կստորագրեր։ Իսկ ինքը այդ ամեն ինչը չունի, ինքը չի կարող ստորագրել այդպես բան։ Մարդու իրավունքների պաշտպանի հետ կապված էս միակ մարդը, որ կռիվ էր տալիս գերիների համար։ Շատ իմիջիալով շատ լավ մարդ է։ Իմիջիալ շատ լավ իր պաշտոնին համապատասխան։ Ես զարմացած եմ, որ այդքան շատ աշխատանք է անում, հա։ Ես ուղղակի հիացած եմ իր կատարած աշխատանքով, անկախ նրանից ինքը, ասենք, այսօր Փաշինյանին է դեմ թե ումա ոնց է իրան։ Մարդիկ գործ ինքը իր գործն է։ Ես էլ եմ ասում, անկախ նրանից թե ինքը ներսում ինչ է մտածում, իր կատարած աշխատանքը անկախ է։ Զգում ես, որ ինքը իր գործը կատարում է։ Եվ դրա համար իրանի շնորհակալ եմ։ Շատ լավ ամփոփենք, հա, պարոն Զաքարյան, լուծում ճանապարհ, այս անձը նորից գալիս եմ առաջին հարցին, այս անձը կարճած է իր տեղին, մի կողմից առաջարկում էր միջանցք, չնայած հասկանալի չի դա ընդունելու է թե ի նախաձեռնություն է կամ իր ցանկությունն է կամ դա ընդունելու է թե չէ Նիկոլը, մի կողմից դա է, մյուս կողմից մենք տեսնում ենք ինչպես դուք նկատեցիք այդ վտանգը կացնի տեսքով կախված է Սյունիքի գլխին, բայց ես խորամանկ ավանտյուրիստը տեսնում ենք հրապարակի վերել Տավուշի հարցը այլևս, հիմա Սյունիք այնքան Սյունիք խոսում ենք, տեսեք այս ընթացքում գրեթե Արցախ չասեցինք, մեզ թվում է թե ինչ է պատահել, որ Արցախի տականքը տվել է, հա, հիմա ասենք Սյունիքը, մենք հիմա Տավուշի մասին վաղը ասենք հիմա մեծ երրորդ ուժի ներկայացուցիչները հանդիպում են Տավուշի գյուղապետերի հետ։ Պետք է բոլոր համայնքներում սահմանամերձ, ասենք չսահմանամերձ չկա, Երևանն էլ այսօր սահմանամերձ դարձել։ Այդ ինչ են հասկանում մեր հայերը։ Ես որ հայացքը նետեն, թե բանա չէ։ Կարծեմ Փարիզը չի։ Հա, դե դրա համար այդ չեն հասկանում մարդիկ, թե ոնց մենք ասես բարակեցինք, դարձանք մի հատ միջանցք։ Եվ դրա համար այսօր մենք հանդիպում ենք Տավուշի գյուղապետերի հետ, պետք է համայնքային այցեր կատարենք, պետք է ինչ վերաբերում է այս սրանց հեռանալուն, մի քիչ մեզ պակասում է վճռականություն, տղամարդկություն, ցավոք պետք է նշեմ, որ մեր կանայք այս ամբողջ ընթացքում իրենց ավելի տղամարդավերի են պահում, քան որոշ տղամարդիկ։ Երբ որ հարցը գալիս է վճռականության, երբ որ հարցը գալիս է գործողություններ կատարելուն, տեսել եք նույնիսկ այդ բանը հրմշտոցների ժամանակ բոլորը գրում են դուրս եկեք, այդ կանայք են ասում, դուք դուրս եկեք, տեսեք մենք ինչ ենք անում։ Այդ վճռականությունը, այդ տղամարդկությունը, այդ բանը մի քիչ Եվ դուք չեք ընդունում այդ լոզունգները, որ սահմանադրական ճանապարհով պետք է որոշել իրան չստեղծի։ Ինչ սահմանադրությունը առավոտից իրիկուն ոտնատակ ատրվել։ Այս մարդը պետք է 301 հոդվածով էլ դատվի։
Բայց համադրական կարգի տապալումը էլ ո՞նց է լինում։ Սա այնց ուժեղ համադրական կարգի տապալում է լինում։ Մա տեսեք ինչ է կատարվում, այդ նայեք իսկականից դուրս էլի։ Մի րոպե մոռացեք այդ 300-400 հոգի իրանք տեսեք ոնց են մարդկանց վրա ազդում։ Ցանկացած Facebook-յան, հիմա այս հաղորդման տակ, չէ։ Իրանք ունեն 300-400 հոգի մարդիկ, որոնք չեն ալարում, նստում են գրում են, բա սրա փափախին նայի, սրա բանին նայի, սրան նայի, սա կապուտ է սրա ջիկ։ Այսինքն ըստ էության, ըստ բովանդակության ոչ մեկ ոչինչ չի գրում։ Աթալանչի ՀԴՄ-ն չտվեցիր, այս կոմենկով սա դից էս բաները գրում են, այն նորմալ մարդիկ են, այս 300-400 հոգի սենց իրար հետևից որ գրում են, նայում են, վախենում են արտահայտվեն, վախենում են թեմայից խոսան, վախենում են թեմայի մասին ճիշտ ու սխալ, թեկուզ քննադատեն թեմայից, վախենում են, որտեվ այդ ժեխը Արմենը լավ ասում գրի, ասում է որ ժեխեն ուրիշ ինչ ասեմ, ժեխեն ինչ ասի այդ մարդը, ասեն ես էլ եմ ասում ժեխ, ժեխին պիտի ժեխ ասես, ցեխին պիտի ցեխ ասես, փայտին պիտի փայտ ասես, հիմա այդ ժեխը որ կոնկրետ աշխատանք է անում, որ պետք է մարդկանց փչացնել անկապ թեմայից դուրս, պետք է դու անդադ տես բաներ գրես, 3-400 մեկնաբանություն դուք պատկերացնում եք ամեն ասենք բովանդակալից ելույթների բանի տակ գրում են մարդկանց լրացնում են հայր ջան դրանք մի բուր ժեխ են մի վախեցեք դրանցից դրանք այդ ձևի ժեխ են որ նա ֆու էսանում փախնում են լուրջ եմ ասում ձեզ թե չէ այսօր ես փողոց եմ դուրս գալի փողոցով քայլում եմ մարդիկ կանգնում են անվճար տեղափոխում են ես հենց հիմա դուրս գամ փողոց կանգնեմ 5 հատ մեքենա է կանգնում այսինքն տպավորությունը որ ստեղծվում է այդ համացանցերում թե Նիկոլի դեմ խոսացողներին չենսի դա լրիվ սուտ է իրականում դուրս եկեք տեսեք ինչ է կատարվում ես ասեմ հիմա մեր հետևորդները բոլորը եթե առանց բացառության դες ողջունում են Շնորհակալություն պարոն Զաքարյան դե հացադուլը եկեք դա բան չի այդ ես մի անգամ Ռաֆի Հովանեսյանին ասեցի բան դիետա այդ դիետիկ բաները հա այդ մի անգամ ես որ հացադուլ արեցի դրա նպատակը լրիվ ուրիշ էր որ ամսի 15-ին մարդիկ գնան արթնանան գնան ու գնացին ես իմ նպատակին հասա ամսի 15 չունեք եկեք հարցեցիք երբ ես դուրս գալու ասեցի 15000 մարդ հավաքվի օպերայում ավելի շատ հավաքվեց այդ օրը հիշում եք ամենամեծ հանրահավաքն 40000 ասում եք իմը տեղ նստելու նպատակն էր մարդկանց տեղեկացնել որ ստեղ մի եկեք իմ հետ խոսացեք գնացեք այնտեղ ձեր բանը արտահայտեք եւ դա ստացվեց բայց հիմա ասենք ես ումից գնամ հացը գնամ նվաստացում է իմ համար ես գնամ Նիկոլից բան նա ինձ պահանջել չունեմ նրան պետք է բռնենք դատենք